Окей, շատ լավ։ Ամ, всё, օքեյ, Ժողովուրդ ջան, հիմա ստեղ մենք քանի թուղթ ունենք։ Մենք նկարեցինք այն, որ պրոդուկտը ստեղծվում է արտադրամասում։ Մարքեթինգով մենք հաճախորդին ենք գտնում, հա, հաճախորդի վրա ենք դուրս գալի, այսպես ասած։ Հաջորդ կետը, այստեղ մի հատ վերջինը կա, մի հատ էլ ամենավերջինը կա։ Հերթով սենց նկարելու գնանք։ Սա վաճառքներն են։ Վաճառքներ։ Հիմա, եթե մենք նայում ենք բիզնեսներին, հա, որոնք որ փակվում են, 99% դեպքերում վաճառքների ընկնելուց է գալի բիզնեսի փակվելը։ Եթե մենք նայում ենք, որ բիզնեսը ստացվում է, բիզնեսի ստացման գրեթե բոլոր դեպքերում, հա, գրեթե վաճառքներն են վաճառը, այսինքն վաճառք եղել է, բիզնեսը ստացվել է, վաճառք չկա, բիզնեսը չի ստացվում։ Այ ինչա վաճառքը։ Վաճառքը իմ ամենասիրած մասերից մեկն է, ու երբեմն մենք առաջարկում ենք մարդու բիզնես սկսի ստեղից։ Ինչի բիզնես սկսի ստեղից, որովհետև պրոդուկտներ այսօր աշխարհում, հատկապես ասենք LinkedIn-ում կամ ինտերնետային պորտալներում լիքը պրոդուկտ կա։ Եթե դուք իրականում ինքներդ ալարում եք պրոդուկտ սարքեք կամ ինքներդ չեք կարում կամ չունեք այդ հնարավորությունը, ես այսի ընդունեք որպես այս բիզնես սկսելու մի հատ առանձին ուղություն, բիզնեսը սկսում ենք վաճառքից։ Օրինակ, ինչ ենք ուզում վաճառենք։ Եթե ուզում ենք մենք ունենանք ասենք ռեստորան, հա, պետք է սկսել ինչ-որ մի ռեստորանում վաճառքի բաժնում աշխատելով։ Եթե ուզում ենք մենք մեքենա վաճառենք, մենք այդ գործում մասնագիտանանք, մենք պետք է մտնենք ինտերնետ, մեքենայի վաճառող հետ պայմանավորվենք, գնորդը ճարենք, այնտեղ գինգ ցենք, օքեյ, այսինքն կարելի է ուղղակի կոնկրետ հրահանգի մասում ժողովուրդ, կարելի է սկսել հեռախոսից, մտեք LinkedIn-ում, տեսեք հեռախոս, զանգեք, ասեք կարող, ենթադրենք 20,000 դրամով, դրամով էժան տակ, ես 2 օրից կլինեմ Երևանում ու կառնեմ։ 2 օրվա մեջ այդ հեռախոսը ավելի գեղեցիկ ձևով, նորից նույն LinkedIn-ում դնում եք ուրիշ ձևով, ուրիշ անկյան տակ, ուրիշ տեքստով, ուրիշ սկրիպտով, խոսում եք, գնորդին գտնում եք, այն մեկից վերցնում եք, տալիս եք այս մեկին։ Ստեղ փող պետք չի։ Հասկանում եք, ստեղ այսա կարելի է մինիմալ նա Facebook-ի էջ ունենալ, լավ, այքել չեք ուզում, ծրագրավորողին չեք ուզում գումարտակ, Ժողովուրդ ջան, կարելի է Facebook-ում ընդամենը էջ բացելով մի որոշ ժամանակ առանց կայքի, ասես ասած, յոլա գնալ։ Կամ լավ, որ շատ էլ մենք ուզենանք, կարանք պրոստը ծրագրավորող չլինելը WordPress-ով կայք հավաքենք։ Համաձայն եք։ Մասնագիտացած կայք եք բացում հեռախոսների աքսեսուարների։ Գնում եք, ես մի հատ ծանոթ ունեի 50 տարեկան տղամարդկանց, ինձ եկավ սենց ասես։ Ասես դու Դուբայում LLS հաճախ ես լինում, ինձ կասես, ես ուզում եմ մեծ բարձրով ավտոռեգիստրատորներ բերեմ։ Ես ասացի, բերես հետո։ Ինչ ես ուզում անես։ Բերեմ վաճառը, բերեմ ինչ որտեղ խանութ վերցնեմ վաճառը։ Ասի նայել ես ինչքան է գնել Դուբայում։ Բա նայել եմ, իսկ ասեմ ասում ինչքան է, ասեմ մի 5% ավել է։ Ասում եղբայր, ուրեմն սկսի փեթակից, գնա փեթակից ինչ որ մեկից առ, դա մի գնա Դուբայ, որտեղ դու բավական տարիքով տղամարդ ես, որ այդ 100,000 դոլարը դրեցի, սա քո կյանքի խնայողությունն է, կորցրեցիս, հետո հետ չես բերի, հետո նորից 50 տարի չես աշխատի, որ այդքան հավաքես, գնա 5-5 հատ վերցրա փեթակից, տար ինչ որ մեկին ծախի, ու տենց փորձի սովորի վաճառել, վաճառել անընդհատ, ու նոր դրանից հետո գնա Դուբայ։ Այդ մարդու գործերը փարկաստո ստացվեց, ճիշտ է, վիզո ռեգիստրատորի մոտ ստացվեց, ուրիշ հարակից պրոդուկտ ինքը բանալեց, հա, ու մարդը այսօր արդեն մտածում է ներմուծելու մասին։ Օքեյ, այսինքն եթե ուզում եք բիզնես սկսել, ժողովուրդ, պրոդուկտը, ես էսի պատահական չեմ ասում հիմա, որ սա որպես այլընտրանք ձեզ ցույց տամ, շատ մարդիկ կան ստեղից են ուզում սկսեն, օքեյ, լավ, սկսեք, բայց եթե սա այն չի լինում, եկեք ստեղից սկսենք, պրոդուկտ կա, հետո ձերը կարտադրեք։ Իրականում հիմա ակտիվ տեմպերում ամբողջ աշխարհում զարգանում է հետևյալ մոդելը։ Այդ մոդելով Մոսկվայում մի հատ բավական մեծ գործարան փակվեց, ինքը օճառեր արտադրում, ու 5 հոգանոց մի հատ թիմ այդ օճառի որակական հատկանիշներով նույն ձև, հա, 5 հոգանոց, այնտեղ մոտ 100 հոգի աշխատում էր այդ գործարանում, այս 5 հոգով պատվիրեցին Չինաստանում օճառը, վերեցին Մոսկվա, այսինքն լրիվ իրանք ուզած լոգոյով անում, այդ ապրանք եկավ Մոսկվա, այդ 5-ից մեկը մարկետոլոգ էր, դիտում ինտերնետ մարքեթինգի մասնագետներ, ապրանք եկավ, արդեն կլիենտների վրա ինքը ծախել էր այդ 5 հոգով, այդ 100 հոգանոց գործարանի սննկացրի։
իրական դեպքում ասում, այսինքն այսօր բավական զարգանում է Չինաստանում ապրանք պատկերելու ու ներդրողին, հա, չգիտեմ Ռուսաստանում գրեն թե Հայաստանում գրեն ներդրողի արտադրողի ներողություն արանքից հանելու, այսինքն ինքը որպես բիզնես մոդել իմ կողմից այդքան չխրախուսող մոդելա իհարկե, բայց ամեն դեպքում բիզնես է, այն որ դու կարողանաս այս օղակները իրականապես դա էլ արարել, դա էլ է ստեղծել, օքեյ,